հիմա դիտերեն ես ինչ հրամայեմ ասենք ամեն բանեն սուրիացի եւ քյուրդեր են ինձ մտիկ բիդենեն ինձ մտիկ չնեն նա ջիվերս կուդեն ինչ եմ գիտեր 40 դեսակ տանակ կպերեմ հիմա մեկ բարգյան բա մեջ Չերնարում կպերեմ, ձենք չի մնաց, ամեն ձախեցի, վերջասերը յանքս, տրամ չի մնաց, ամեն ձախեցի, իվ ծար, հիմա գպերեն համեն ուզեմնը, հիմա ուզեցի բիդի պերեն, սիկա-սիկա, կուներեն, խմեմնը ավելի գարտնամ որ, ավելի ալլախը տաղեմ Ասի կա ինձ մտիկ կնե, ասի իմ յաբրիկս է, մեկ ատ կհրամայիմ իրեն մայրը կունե գսեմ, ամեն գուկունե ասի կա, ես կնուստիմ աստեղ ատոր իմ վրա, ասի կա մայրը գուկունե, նա ասորը նգարը, ասորը, պիկտմրո, ասի կա գայա կյուրդ է, դիշմարդ աստաց, Ara terrorom segor. Mukra bada fizer ak televizionet ala internet ha. Sot mesen amal ne. Amana goyen. Git apro. Ala inche ove terror. Yesar. Ish ke teren morin zi. Ala ala parik yes ish ke lat kono ne. Dek var gam yegur. Nayir yegur yegur. Chur shat ke tenen gor vor inch mnam. Artum mnam. Nima tanakler saperen. Niçin? Genel. Genasır yavrigas. Genasır hasnas astere termen kişkenkur. Payet gebachnam gor vor ins yes merneres berçi urişnere işken. Atke gebachnam gor. Arake vor. Vor arçi vor mahma bada hesab. Angeres Yabrigas bizdik angeris spanets, angeris spanets angerin. Asang paner yankis me chede sat. Yergut na sashnak sagan. Kitsar, yes im hokis sashnak sagane, sirzus sashnak sagane, ugagus sashnak sagane, ha, im yabrik rafis merab. Megat rafik mune ibor, hima negare bit skembor negares tunal, bit danim kezibor negare negares, hokis sirem. Yavrigi ser, barat pani hamar, irarız panetsin. Adora bozkorları gıdır vetsap, yosu bordu kum vetsap, pandin meçen keller. Pandin meçe çürümüş bidilla, ete inzi pant mı tınır ne? Yes kımıtlan pant, adora spandelu hamar. Vorum eden, angareli pane, taşnagı taşnagı nispanne. Ամնույն ջանկիս մեջ չեմ լսած ասանք բան առաջին անգամն է գլսեմ գոր ցիրս այրուն լացավ լասի քիշերը դիգինս ինչու գլաս կոր գսե գոր ասի որ ճոժը խսեր յա յաբրի գսեր եւ հերոս է մակրամակուր մակրամակուր տաշնակսական է ջանկի մեջ մրճունին վրա չի գողեր բաց մարկս բանն է բաց ցխալմա մարտու վրա մրճունին վրա չի գողեր Ես մեկը սխալի նեկը սպաննե, ասկսար ընգերըմ, ասիկա կեզի պան մեկը բատնեմ ու զարմանալի է, անհաբադալի պայց իրավ, չեմ հաբադար որ եվ, կերեզմանի չալալենը, բարձը գամպուրեմ որ իրեն, սնդուկը պասիկ, սնդուկը պանալ դվի, իշմա ուահիե տաննամի, որ ինչապ կսիրեմ ասիկա, բայց ասիկա կուներեմ ես իրեն, իրեն ավելի կսիրեի ռապիս, յաբրի կսե, շատ նստերեմ, հետը կեպապներ, վիսկիներ, ինչեր խմազեք միասին վիսկիներ ու դեսակները, բլեկը, վայտը, գոլդը, գոլդ պեր ազիր ինձի, գոլդ, Klashin Boghos սելով, էգուր գոլդ խմե, չոջխս, գրնագեմ մը գզարնես տուն, գտբարան ընգերնես տուն, լսեցիր ատպապ ու �